Հայաստանը, աշխարհասփյուռ հայությունը, ինչպես նաև բազմաթիվ այլ պետություններ հիշատակում են Հայոց ցեղասպանության 111-րդ տարելիցը։ Հայոց ցեղասպանություն կամ Մեծ Եղեռն Օսմանյան կայսրության իշխանության ղեկին կանգնած երիտթուրքական Իթիհադ V թերակի կուսակցության կողմից կազմակերպված ցեղասպանություն, որի հետևանքով 1915-ից 1923 թվականներին զանգվածային տեղահանության է ենթարկվել և բնաջնջվել Օսմանյան կայսրության նահանգների, այդ թվում Արևմտյան Հայաստանի հայ բնակչությունը։ Պայմանականորեն Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օր է համարվում 1915 թվականի ապրիլի 24-ը, երբ Կոնստանտինոպոլսում ըստ նախօրոք պատրաստված ցուցակների ձերբակալվեց մոտ 235 հայ ազգի մտավորական։ Հետագայում աշխարհասփյուռ հայերը ապրիլի 24-ը սկսեցին նշել որպես Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օր։ Երբ սկսվեց առաջին համաշխարհային պատերազմը, երիտթուրքական կառավարությունը ջանալով պահպանել թուլացած Օսմանյան կայսրության մնացորդները, որդեգրեց պանթուրքիզմի քաղաքականությունը։ Այն է հսկայածավալ թուրքական կայսրության ստեղծումը, որը պետք է տարածվեր մինչև Չինաստան, իր մեջ ներառելով Կովկասի, Միջին Ասիայի բոլոր թյուրքալեզու ժողովուրդներին։ Ծրագիրը նախատեսում էր բոլոր ազգային փոքրամասնությունների թյուրքացում։ Հայ բնակչությունը դիտվում էր որպես գլխավոր խոչընդոտ այս ծրագրի իրականացման ճանապարհին։ Թերևս Հայոց ցեղասպանությունը ծրագրված էր դեռ 1911-ից 12 թվականներին, սակայն երիտթուրքերը որպես հարմար առիթ օգտագործեցին առաջին համաշխարհային պատերազմի սկիզբը այն իրագործելու համար։ Ցեղասպանության հիմնական կազմակերպիչներն էին երիտթուրքերի առաջնորդներ Թայլաթը, Ջեմալը և Էնվերը, ինչպես նաև հատուկ կազմակերպության ղեկավար Բեհայեդին Շաքիրը։ Հայերի ցեղասպանությունն իրականացվել է մի քանի փուլերով՝ հայ զինվորների զինաթափում, հայերի ընտրողական տեղահանություն սահմանամերձ շրջաններից, տեղահանության մասին օրենքի ընդունում, հայերի զանգվածային տեղահանություն և սպանություն։ Հայ բնակչության բնաջնջումն ուղեկցվում էր նաև հայկական մշակութային ժառանգության դեմ ուղղված գործողությունների շարքով։ Հայկական հուշարձաններն ու եկեղեցիները պայթեցվում էին, գերեզմանները վերածվում էին դաշտերի, քաղաքների հայկական թաղամասերն ավերվում էին կամ բնակեցվում էին թուրք կամ քուրդ բնակչության կողմից և անվանափոխվում էին։ 1914 թվականին Կոնստանտինոպոլսի հայոց պատրիարքության հաշվեկշռում հաշվարկվում էր ոչ պակաս քան 2549 ծխական համայնք, այդ թվում ավելի քան 200 վանք և ոչ պակաս 1600 եկեղեցի։ Ցեղասպանության քաղաքականության իրականացման ընթացքում և էթնիկ զտումներից հետո վերացվեցին բազմաթիվ հայկական ճարտարապետության հուշարձաններ։ Շատ տաճարներ ավերվեցին, ավելի շատերը վերածվեցին մզկիթների և իջևանատների։ Համաշխարհային պատերազմի նախօրեին Օսմանյան կայսրությունում ապրում էին 2 միլիոնից ավել հայեր։ Շուրջ 1,5 միլիոն հայ սպանվեց 1915-ից 1923 թվականների ժամանակահատվածում, իսկ մնացածները կամ բռնի մահմեդականացվեցին, կամ էլ ապաստանեցին աշխարհի տարբեր երկրներում։ Սկսած 1915 թվականից տարբեր պետություններ ընդունել են բանաձևեր, որոնք դատապարտում են հայերի կոտորածը։ Հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը սկսվել է 1915 թվականի մայիսի 24-ի ֆրանս-բրիտանա-ռուսական համատեղ հռչակագրի հրապարակմամբ և մինչև օրս չի ավարտվել և վերսկսվել 1965 թվականից, երբ Ուրուգվայը պետականորեն առաջինը պաշտոնապես ճանաչեց Հայոց ցեղասպանությունը, իսկ հայ ժողովրդի նկատմամբ կատարված բռնությունները բնորոշվեցին որպես հանցագործություն մարդկության և քաղաքականության դեմ։ Արդեն 1948 թվականի դեկտեմբերի 9-ին Միավորված ազգերի կազմակերպությունը ընդունեց Ցեղասպանության հանցագործության կանխման և դրա համար պատժի մասին կոնվենցիան, ըստ որի ցեղասպանությունը սահմանվում է որպես միջազգային հանցագործություն և ստորագրող պետությունները պարտավորվում են կանխել, ինչպես նաև պատժել ցեղասպանություն իրականացնողներին։
1965 թվականին հայոց ցեղասպանության 50-րդ տարելիցին Հայաստանում որոշում ընդունվեց Մեծ Եղեռնի զոհերին նվիրված հուշահամալիր կառուցել։ Հուշահամալիրի վայր ընտրվեց Երևանում Հրազդան կիրճի մոտ գտնվող Ծիծեռնակաբերդ բլուրը։ Հուշահամալիրի շինարարությունն ավարտվեց 2 տարի անց։ 44 մետրանոց քարակոթողը խորհրդանշում է հայ ազգի վերածնունդը։ Ցավի տապանը ճեղքած 12 մույթերի միջև վառվում է անմար կրակը իբրև ցավի խորհրդանիշ։ Քիչ այն կողմ վերածնվող Հայաստան հուշակոթողն է, որը խորհրդանշում է խոտի նման ծլարձակող հայ ժողովրդի 2 հատվածները։ Համալիրի մոտ է գտնվում 100 մետրանոց սգո-պատը, որի վրա փորագրված են այն քաղաքների և գյուղերի անվանումները, որտեղ տեղի են ունեցել կոտորածները։ 1995 թվականին հուշահամալիրին կից բացվեց Ցեղասպանության թանգարանը։ Թանգարանից ոչ հեռու գտնվում է պուրակ, որտեղ արտասահմանյան հասարակական քաղաքական գործիչները եղևնիներ են տնկում ի հիշատակ Մեծ Եղեռնի զոհերի հիշատակի։ Եվ այսօր հայոց ցեղասպանության 111-րդ տարելիցին բոլոր հայերը աշխարհի տարբեր համայնքներում ու երկրներում հիշատակում են և խնկարկում։